եթե դեմ չեք երկու հարցնամ առաջինը ճշտող է, պարոն Վանեցյան, ես ճիշտ հասկացա, որ դուք ընդունում եք այս ընտրության արդյունքները եւ այլ ընտրանք չեք տեսնում, օրինակ երկրորդ փուլի հավանականությունը ՍԴ-ի միջոցով կամ այլ ճանապարհով։ Եվ երկրորդ հարցը, հայրենիքի փրկության շարժման ակցիաների ժամանակ դուք հայտարարեցիք, որ իշխանության գալով գերիները կկարողանանք վերել ընդամենը 3 օրում ձեր կապերի եւ լծակների միջոցով։ Թեև իշխանության չեք եկել, բայց կառավարությանը վերահսկող խորհրդանում մանդատ եք ունենալու։ Ինչ եք նախատեսում գերիներին վերադարձնելու հարցում եւ արդյոք ժամկետներ ունեք։ Ես չեմ ասել, որ մենք ընդունում ենք ընտրությունների արդյունքները։ Ես ասել եմ, որ այս պահին հավաքագրվում են բոլոր ընտրախախտումները, որը տեղի են ունեցել ընտրությունների ընթացքում, և քննարկվում է հարց այլ քաղաքական ուժերի հետ համանդրական դատարան դիմելու և համանդրական դատարանի որոշումը ստանալուց հետո նոր մենք որոշում կկայացնենք, ընդունում ենք արդյոք ընտրությունների արդյունքները, թե ոչ, կամ չընդունելով այնուամենայնիվ շարունակում ենք մնալ գնալ խորհրդարան, թե որոշում ենք կայացնում չգնալ խորհրդարան։ Դա եկեք ֆիքսենք, որ մենք կխոսենք ընտրությունների արդյունքների ընդունելու մասին համանդրական դատարանի որոշումից հետո։ Ինչ վերաբերում է գերիներին, թե ՀՊՇ-ի ժամանակ, թե նախընտրական քարտության ողջ ընթացքում, ես ասել եմ, որ իշխանության գալու դեպքում մեր առաջնային հարցերը լինելու են երկուսը. մեր անվտանգային համակարգի արագ վերականգնում, մեր սահմանների պահպանության ապահովում, և երկրորդ հարցը, որը պետք է լուծվի անհապաղ, դա գերիների վերադարձն է։ Գերիների վերադարձի հետ կապված իմ հայտնի հայտարարությունից հետո եղել են շատ շահարկումներ, ասել են, եթե կարող էիր 2-3 օրում գերիների հարցը լուծել, ինչու չես լուծել։ Բայց եթե հիշում եք, իմ հայտարարության մեջ եղել է հետևյալը. Եթե մենք լինենք իշխանություն, ունենանք իշխանական լծակներ, հնարավորություն հանդես գալ պետության կողմից, հնարավորություն պետության լծակները օգտագործել ճիշտ աշխատանքի դեպքում, այո, մենք իզորու ենք 2-3 օրում վերադարձնել գերիներին։ Եվ դուք տեսաք, որ նախընտրական քարոզչության վերջին շաբաթվա ընթացքում Նիկոլ Փաշինյանը վերադարձրեց գերիների 15 հոգանոց խումբ և վերադարձրեց այսպես կոչված մինապատման քարտեզների վերադարձի փոխանակման պայմանով։ Հիմա հարց է առաջանում, եթե մինապատման քարտեզները կարող էին տալ ադրբեջանցիներին և ադրբեջանցիները մեր գերիներին վերադարձնեին, օրինակ 6 ամիս առաջ, ինչու չեն արել այդ քայլը։ Ընդ որում, ռուսական կողմից եղավ հայտարարություն մամուլում, որը չհերքվեց, երբ Մուրադովը Հայաստանի իշխանություններին ուզել է այդ մինապատման քարտեզները, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ասել են, որ նման քարտեզներ բնության մեջ ուղղակի գոյություն չունեն։ Եվ Մուրադովը ասել էր, որ այդ քարտեզների վերադարձի պայմանով նա կարող է վերադարձնել Ադրբեջանում գերի գտնվող բոլորին, այնինչ մենք ունեցանք ակնայի շրջանի քարտեզների վերադարձում մինապատման և ընդամենը 15 գերու վերադարձ։ Այսինքն այս իշխանությունները իրենց այս քայլով չեն փորձել լուծել գերիների վերադարձի ամբողջական հարց, այլ նրանք փորձել են լուծել պահի տակ ռեյտինգ ստանալու, ռեյտինգը ավելացնելու հարց։ Իսկ հիմա, եթե մենք ի վերջո որոշում կայացնենք գնալ խորհրդարան, միանշանակ օգտագործելու ենք խորհրդարանում մեր լծակները, մեր հնարավորությունները և զբաղվելու ենք թե գերիների հարցով, թե անվտանգային համակարգի վերականգնման հարցով։